հնարավորություն է տալու այդ դահլիճում անել։ Տեսեք, այստեղ դահլիճում նստած են ինձ ընտրող մարդիկ, ինձ վստահող քաղաքացիներ, եւ ես չեմ ուզում, որ իմ քաղաքացիների եւ հայրենակիցների մոտ տպավորություն լինի, որ ես խուլիգան եմ։ Ձեզ հայտնում եմ պատմական դատարկ, որ ես որևիցե դեպքում որևիցե խուլիգանություն չեմ գործել եւ իրավական ոնց ասացին փաստաբանները, ես իրավաբանության մեջ չեմ էլ մտնելու։ Իսկ ինչ վերաբերում է գրավին, բացարձակ այդ գրավը ինչ չի ընդհանրում, տպավորություն չլինի, որ այդ գրավը ասենց կարևոր բան է ինձ իմ անձի համար, բայց այն դեպքում, երբ որ քննություն է գնում վերաքննիչ դատարան, ես կարծում եմ սա քննություն է եւ շարունակվում։ Ես հայտարարությամբ հանդես եմ եկել եւ վերադարձել եմ Հայաստանի Հանրապետություն եւ որևիցե մեկի մոտ կասկածի առիթ չեմ տվել, որ մտածեմ, որ ես կարող եմ խուսափեմ քննությունից կամ փախնեմ իմ երկրից։ Հետևաբար պատմաժան դատարան, ուզում եմ, որ իմ հայրենակիցները իմանան, որ ես այդ հանցանքը չեմ գործել եւ կարծում եմ, որ իմ նկատմամբ կիրառված պատժամիջոցը մեղմ ասած տեղի չէ, խնդրում եմ փոխել պատժամիջոցը եւ Հայաստանի արդարացման։ Շնորհակալ եմ։